Եվ այսպես ուշադրություն, ինչ պետք է անենք մինչև Արարատի հրատապ վերադարձը։ Նախքան Տիգրան Մեծին հասնելը կա առաջին հանրապետություն՝ ազգերի լիգայի որոշումը։ Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը հիշեցրել է, որ Երակոմ խմբի վերջին հանդիպումը տեղի է ունեցել մոտ 1 ամիս առաջ։ Տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակումը նշանակում է, որ այն պետք է տեղի ունենա բոլոր հնարավոր ուղղություններով։ Ամեն ինչ պետք է տեղի ունենա սահմանային և մաքսային ռեժիմների պահպանմամբ, օրենսդրական դաշտի հիման վրա, նշել է Մհեր Գրիգորյանը։ Հայաստանի դեմ կիրառվում են ճնշումներ, Հայաստանի իրավասությունից դուրս միջանցքներ բացելու համար։ Այս հանգամանքը բավական թափանցիկ հաստատեց Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ ներկայացուցիչը իր վերջին բրիֆինգում։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը պնդում է, որ Հայաստանի տարածքով անցնող ցանկացած ճանապարհ ենթադրում է մաքսային և սահմանային ընդհացակարգեր Հայաստանի Հանրապետության իրավասության ներքո։ Փոխվարչապետը, մեկնաբանելով Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ ներկայացուցիչ Մարիա Զախարովայի հայտարարությունը այն մասին, որ Ռուսաստանը կողմերին փոխանցել է սահմանազատման և սահմանագծման վերաբերյալ առաջարկություններ, ասել է, որ այս ուղղությամբ պետք է սկսել որոշ գործընթացներ, իշխող ուժը ընտրել է խորհրդային տարբերակը։ Անվտանգության և պաշտպանության հարցերով հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը հաստատել է, որ սահմանազատման վերաբերյալ երկխոսությունը պետք է սկսի խորհրդային քարտեզներից, իսկ ինչ քարտեզ պետք է օգտագործել որպես ուղեցույց Տիգրան Մեծի ժամանակների, իհարկե, մենք պետք է պաշտպանենք մեր շահերը, Ադրբեջանը առաջ կմղի իր նպատակները, բայց սա տարիների, տասնամյակների գործընթաց է, պետք է լինի ինչ-որ սահման, որի շուրջ մենք պետք է սկսենք երկխոսություն և պաշտպանենք մեր իրավունքները, ասել է նա։ Գուցե հիմա հնարավոր չէ հասնել Տիգրան Մեծի ժամանակներ, բայց կարելի է գոնե հասնել ազգերի լիգայի կողմից ճանաչված առաջին հանրապետության սահմաններին, բայց ներկայիս իշխողների պաթոլոգիական դժնամանքը դաշնակների առաջին հանրապետության Արցախի 1994 սահմանների նկատմամբ, եթե հավաքագրում էլ չէ, նրանց հակում է խորհրդային ռուսականի։ Հայաստանի ու Արցախի համար ավելորդ ռիսկ Մինսկի խմբի ձևաչափում։ Ֆրանսիան դժգոհություն է արտահայտել ԱՄՆ, Մեծ Բրիտանիա, Ավստրալիա եռյակ դաշինքի վերաբերյալ, որի ստեղծման մասին 3 երկրները հայտարարեցին սեպտեմբերի 15-ին։ Ինչպես հայտնի է, խոսքը բավականին ընդգրկուն ռեգիոնալ նշանակության նոր անվտանգային միավորի մասին է, որի նպատակը Հնդկախաղաղ օվկիանոսյան ռեգիոնում անվտանգային գերակայությունը ու այդպիսով Չինաստանի ազդեցության զսպումն է։ Այդ նպատակով ԱՄՆ-ն ու Մեծ Բրիտանիան օգնելու են Ավստրալիային նաև միջուկային սուզանավատորմ ձևավորելու հարցում։ Բանն այն է, որ եռյակ ալյանսի ձևավորման նախաձեռնությունից ու դրա մասին հայտարարելուց հետո Ավստրալիան խզել է Ֆրանսիայի հետ սուզանավերի գնման պայմանագիրը, ինչն էլ Փարիզի դժգոհության հիմքում է, թեև լայն իմաստով հնարավոր է դժգոհության առիթ է և այն, որ եռյակը գործակցության չի հրավիրել նաև Ֆրանսիային։ Կա այդպիսի հեռանկար, որ դժգոհությունը կբերի գործակցության, թե հակառակը, այն կխորացնի հարաբերությունների ճգնաժամ, ինչը ազդեցություն կթողնի նաև այլ ուղությունների վրա։ Այդ հարցը Հայաստանի համար ունի թերևս անմիջական նշանակություն, չնայած հանգամանքին, որ ընդհանրապես նաև եռյակի նոր միավորման նախաձեռնությունն է լայն իմաստով ուշադրության արժանի նաև հեռու թվացող Հայաստանի համար, քանի որ անխուսափելի ազդեցություն է ունենալու միջազգային անվտանգային ամբողջ համակարգի, այդ թվում Հայաստանի համար անմիջական եվրասիական միջավայրի վրա։ Այդուհանդերձ, այստեղ կա մեր շապիկին առավել մոտ հարց՝ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափ և դրանում ԱՄՆ ու Ֆրանսիայի ներկայություն։ Եթե եռյակ ալյանսի նախաձեռնությունը բերի Փարիզ-Վաշինգտոն հարաբերության որոշակի լարվածության կամ ճգնաժամային զարգացման, ապա սա կարող է բերել Մինսկի խմբի համանախագահության ձևաչափում երկու երկրների աշխատանքի խնդիրներին, ինչը թերևս բոլորովին ցանկալի իրավիճակ չէ Հայաստանի շահի ու հետարկրության տեսանկյունից։
Իհարկե, ոչինչ միարժեք չէ, եւ ունենալով խնդիրներ այլ ուղղությամբ, ԱՄՆ-ն ու Ֆրանսիան կարող են շարունակել որոշակի ներդաշնակությամբ աշխատանքը Մինսկի խմբի համանախագահության տիրույթում։ Այդ աշխատանքը Հայաստանի համար կարևոր է, որովհետև պարունակում է դարձյալ իհարկե ոչ միարժեք, բայց նվազագույն կարևոր շեշտադրումներ Արցախի կարգավիճակի եւ բանակցային գործընթացի վերականգնման հայկական սուբյեկտության համար որոշակի դաշտ ապահովելու տեսանկյունից։ Ըստ այդմ, այդ ուղղությամբ ամերիկա-ֆրանսիական խնդիրների ռիսկը շատ անցանկալի է։ Оккупированный Азербайджаном город Арцах и Шуши выдвинут на название культурной столицы тюркского мира. Об этом в своем твиттер сообщил министр культуры Азербайджана Анар Керимов. Он представил предложение на заседании министров Тюрксии в Узбекистане. Шуши – один из древнейших армянских городов на территории Арцаха. Армянское наследие города было практически полностью уничтожено в 1920 году во время резни армянского населения и в последующие годы советской власти. После оккупации Шуши осенью 2020 года Азербайджан принялся за уничтожение оставшихся армянских памятников города, а главный собор Святой Газанче Цеоц перестраивается в православный. Турецкая государственная газета ТРТ Хейба в статье, озаглавленной «Связи между Арменией и Рабочей партией Курдистана от прошлого до настоящего», снова включила в пропагандистскую повестку турецко-азербайджанское утверждение о том, что террористы Рабочей партии Курдистана, прошедшие подготовку в Армении и Сирии, принимали участие в 44-дневной войне в поддержку Армении. Согласно публикации, аналитический центр международных отношений Азербайджана опубликовал анализ под названием «Рабочая партия Курдистана в Армении», в котором представлен ряд абсурдных утверждений о том, что тесное сотрудничество Рабочей партии Курдистана с Арменией на протяжении многих лет – поддержка террористических организаций в Армении и в Карабахе. Как сообщает издание, в упомянутом выше анализе отмечается, что группы Армянской революционной федерации Дашнакцутюн поддерживали контакты с террористическими группировками, действующими в регионе с 1960-х годов. Ссылаясь на некие рассекреченные Центрального разведывательного управления документы, утверждалось, что власти Армении обучали группы Рабочей партии Курдистана. Как уже ранее писал портал Infoteka24, Азербайджану свойственно зеркально перекладывать все предъявленные ему обвинения на Армению, чтобы избежать ответственности. В данном случае Баку и Анкара также действуют по принципу «сам дурак». Известно, что Азербайджан использовал международных террористов из Сирии в качестве наемников при посредничестве Турции, которая организовала их переброску в Азербайджан, да и во время 44-дневной войны в Арцахе. Этот факт подтвердили не только журналисты и сами попавшие в плен сирийцы, но и официальные лица ряда стран России, Франции, Соединенных Штатов Америки. Однако, Баку продолжает отрицать использование наемников и обвинять в этом же Армению. Причиной, по которой военный преступник и агрессор Азербайджан может обвинять потерпевшую поражение сторону, отсутствие какого-либо наказания со стороны мирового сообщества после зверств, совершенных азербайджанской армией и наемниками против армян Арцаха. Полнейшая вседозволенность развязала руки алиевскому режиму, который до сих пор не может насытиться своими достижениями в войне. Вооруженные силы Азербайджана в очередной раз нарушили режим прекращения огня. Как сообщает армия обороны Арцаха, 17 сентября около 12:30 азербайджанские вооруженные силы вновь открыли огонь по армянским позициям, в результате чего военнослужащий армии обороны Вруи Варданович Шахраманян получил огнестрельное ранение. Соответствующая информация в связи с инцидентом предоставлена командованию российским миротворческим контингентом. Как ранее писал портал Infoteka24, жители Арцаха рассказывают, что азербайджанская сторона нарушает режим прекращения огня ежедневно в разных направлениях, преимущественно в Шуши и селе Тагават. Портал Infoteka24 в очередной раз обращается в Министерство иностранных дел России с просьбой дать оценку многочисленным актам вандализма со стороны Азербайджана в отношении армянских памятников культуры и архитектуры, а также армянских кладбищ и памятников советским героям. Ранее все наши обращения оставались без ответа.
Надеемся, что в Министерстве иностранных дел Российской Федерации окончательно не оторвались от реальности и следят за действиями азербайджанских оккупантов в Арцахе. Ниже приводим текст письма, которое было направлено в пресс-службу Министерства иностранных дел Российской Федерации, на основании Конвенции об охране всемирного культурного и природного наследия, учитывая многочисленные отчеты международных структур и доказательства об уничтожении объектов армянского культурного наследия на перешедших под контроль Республики Азербайджан территориях. Просим Министерство иностранных дел Российской Федерации выступить с адресным обращением к правительству Азербайджана и высказать отношение Российской Федерации по доказанным случаям вандализма, в частности относительно разрушения армянских кладбищ, албанизации и иудинизации армянских церквей, разрушений памятников, в том числе участникам Великой Отечественной войны и мемориала памяти жертв Великой Отечественной войны. В Азербайджане на высшем уровне продолжается пропаганда ксенофобии и арменофобии. Просим Министерство иностранных дел Российской Федерации также высказать позицию в отношении действующего в Баку, так называемого парка трофеев, который является ничем иным, как инструментом, используемым для возбуждения ненависти либо вражды, а также на унижение достоинства человека либо группы лиц по признакам пола, расы, национальности, языка, происхождения, отношения к религии, а равно принадлежности к какой-либо социальной группе. Понимая, что Российская Федерация не имеет прямых инструментов воздействия на официальный Баку, тем не менее считаем, что авторитет России, а также участие Российской Федерации в качестве посредника в трехстороннем заявлении и сопредседательство в Минской группе Организации по безопасности и сотрудничеству в Европе позволяют высказать прямое и адресное осуждение, как минимум так же, как на еженедельных брифингах осуждают случаи осквернения или уничтожения памятников героям Великой Отечественной войны в западных странах.